ոչ ոք փող չի տալիս Միջանցքի համար։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մեկնաբանելով հյուսիս հարավ արևելք արևմուտք տրանսպորտային նախագծի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը ասել է, որ մինչև երկաթուղու շինարարության մեկնարկը պետք է լինի պայմանավորվածությունների գրավոր ձևակերպում, քանի որ ներդրումները մեծ են և դրանք ենթադրում են պայմանագրի կնքում։ Նիկոլ Փաշինյանը ևս ավելի վաղ հայտարարել էր, որ 2021 թվականի դեկտեմբերի 14-ի բրյուսելյան պայմանավորվածությունների հիման վրա պայմանագիր պետք է ստորագրվի, դատելով Հայաստանի ղեկավարության հայտարարություններից կարելի է ենթադրել, որ քանի դեռ ճանապարհի մասնավորապես Զանգեզուրի միջանցքի, որը Փաշինյանն ամոթխած անվանում է արևմուտք արևելք, իրավական ձևակերպում չկա, արտաքին ոչ մի կողմ չի պատրաստվում ներդրումներ կատարել դրանում։ Մհեր Գրիգորյանն ավելի վաղ հանդիպել էր ՌԴ փոխվարչապետի հետ, սակայն Ռուսաստանը չի հայտարարել, որ իր վրա կվերցնի ֆինանսավորումն ու իրավական ձևակերպումները։ Ըստ ամենայնի, Ռուսաստանը մտադիր չէ միջոցներ հատկացնել թանկարժեք նախագծի համար, որն անհրաժեշտ է այնքան, որքան 5-րդ անիվը Սայլի համար։ Ինչ վերաբերում է Եվրոպային, ապա Բրյուսելի հանդիպումից հետո պարզ դարձավ, որ առանց իրավական հիմքերի Եվրոպան նույնպես փող չի տա։ Ըստ Փաշինյանի, խոսքը պայմանավորվածությունների մասին է, որոնք կամրապնդեն երկրների ճանապարհների իրենց հատվածների նկատմամբ ինքնիշխանությունը։ Բաքուն կտրականապես մերժում է այդ հնարավորությունը, Բաքուն չի թաքցնում հաղորդակցությունների բացման քողի տակ հայ-իրանական սահմանային գոտին բռնակցելու իր մտադրությունը, իսկ դա կարելի անել հանցավոր ճանապարով, ինչպես Արցախում։ Բաքվում ԱՄՆ դեսպան Էր Լիցենբերգերը կոչ արել Բաքվի կառավարությանը բաց մրցույթների միջոցով ներգրավել ամերիկյան ընկերություններին Արցախի օկուպացված տարածքներում աշխատանքների մեջ, ակնարկելով, որ այնտեղ աշխատանքներն անօրինական են կատարվում։ Իրավունքն աշխարհում ամենադժվար քայքայվող նյութն է, կարելի է բռնի ուժով գրավել հողը, անգամ ցեղասպանություն իրագործել, պահել կամակատար վարչակարգեր, բայց իրավունքը խլել հնարավոր չէ։ Հայաստանը մեծ տարածաշրջանում կադաստրային իրավունքների տերն է, զուր չէ, որ Անկարան, Բաքուն և Մոսկվան Հայաստանին պարտադրում են ստորագրել եռակողմ փաստաթղթեր, որոնցով Հայաստանը կհրաժարվի իր իրավունքներից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո վարչապետ, նախ ուզում եմ ներեղություն խնդրել մեր բոլոր քաղաքացիներից այն ամեն ինչի համար, ինչ տեղի ունենում էստեղ օգոստոսի 2-ից։ Հարգելի քաղաքացիներ, մենք ոչ մի պարագայում չենք ուզել, որ Բաղրամյան պողոտան կամ այլ պողոտաներ իրենց հատուկ բառամթերքով գան ազգային ժողով ու մտնեն ձեր տներ, ձեր սենյակներ։ Այստեղ ընդդիմադիր խմբակցությունները առիթը բաց չեն թողնում մեզ մեղադրելու, ցիտում եմ, Արցախը ծախելու մեջ։ Պարոն, չեմ հիշում, կարծեմ Ավետիսյաններ, ասում է, հարստացել եք, եկել եք, ծախել եք, հարստացել եք, կամ գուցե ոչ էդ հերթականությամբ, այնուամենայնիվ կարևորն էդ չի։ Ոնց եղավ, գուցե դուք չեք ձեր գործընկերն է, ներողություն եմ հայցում, ամեն դեպքում, ոնց եղավ, որ Արցախը ծախեցինք մենք, բայց միլիարդներն ունեցաք դուք, Արցախը ծախեցինք մենք, բայց կոմբինատներն ունեցաք դուք, Արցախը ծախեցինք մենք, ես աշխատանքից դուրս եմ գալու, իմ Kia ավտոմեքենայով գնամ տուն, ձեզ ընտեղ Jaguar, գուցե եւ Bentley, գուցե եւ, չգիտեմ, Maybach, ամեն ինչ սպասում է, ո՞նց եղավ, ժողովուրդ ջան, մենք ծախեցինք այդ 4 միլիարդը, մենք ստացանք, բայց չգիտես ինչի պետական ապարատում աշխատած ձեր գործընկերները այդպիսի, կներեք, ներողություն եմ խնդրում այս բառի համար, պատավատներ ունեն, այդ ո՞նց է լինում, էլ, ասում է, սևերի ու սպիտակների եք բաժանել, այդ է հազար ներողություն, ժողովուրդ, մենք ենք բաժանել։ Իմ պատկերացմամբ, երբ Ռոբերտ Քոչյանի օրոք թոշակառուները ամիսներով ցույց էին անում, ասում էին, մեր 4000 դրամ թոշակը, շեշտում եմ, 4000 դրամ թոշակը, մի ուշացրեք, տվեք, այդ ընթացքում պարոն Ռոբերտ Քոչյանի ընտանիքը մոտավորապես ինչքան ֆինանսական միջոցների էր տիրապետում, այդ սև ու սպիտակների բաժանումը չեք կարծում, այդ սև ու սպիտակ, լռություն, հա, ձեր Տիկին Խամոյան, ես նախազգուշացնում եմ ձեզ, եվս մեկ անգամ խոսեք, հլը չի անցել, լրություն,
Et ձեզ թվում է դա ավելի ցայտուն Սևերի ու Սպիտակների բաժանում, չէ՞։ Այդ կարող է Հայաստանի քաղաքացիները չգիտեն, որ կոնկրետ մարդու ավտոշարասյունը, եթե դու սխալվեիր, աբգոնանեիր, ոտերդ կջարդեին։ Այդ Սև ու Սպիտակի բաժանում, չէ՞։ Այդ Սև ու Սպիտակի բաժանում, չէ՞։ Խոսում եք բռնատիրությունից։ Վայ, եկեք ես ձեզ մի հատ բռնատիրության մի փառահեղ օրինակ պատմեմ, էլի ուղղակի։ Ուրեմն X կամայական երկրում բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը ինքնասպան է լինում, ըստ պաշտոնական վարկածի։ Բայց հետաքրքիր հանգամանք կա տեղ, ինքնասպան է լինում երկու կրակոցով, մի հատ գլխին, մի հատ սրտին։ Ուշակեք ում նախագահության օրոքա դա տեղի ունեցել, ու եկեք խոսենք բռնատիրության մասին ավելի հանգամանալից։ Այստեղ խոսվում է հաճախ Սորոս։ Բան Եղոյան, նախազգուշացում։ Ժողովուրդ ջան, դաշնակցական երկիր մեդիա հեռուստալիքը պետքա Սորոսի արձանը տեղադրի, ամիսը մեկ էլ դիմացը ծաղիկներ դնի։ Հիմա ես ինչ կապ ունեմ Սորոսի հետ։ Դուք եք գումարը ստանում Սորոսից, գալիս մեզ ասում եք Սորոսը։ Երկար տարիների կյանք է մարդում, թող ձեզ էլի ֆինանսավորի, այ քեզ բան։ Կամ միջև էստեղ գալ, հասնել է անընդհատ են, որ սենց ձեր մեդիաներով, բաներով, ԿՊԱ-ականները, բանակից թռածները, ԿՊԱ-ականները, գալիս են ստեղ Գեղան Մանուկյանը, հա լավ, դխեք է ձեր ծառայությունից այդքան խոսում, դե տղա եք, դե մի խոսեք, էլ, իա, բա մենք բանակից թռած չենք, այդ ոնց եղավ։ Ու այ սենց, ամեն ինչում փորձել եք մանիպուլացնել մեր քաղաքացիներին, խափել, ամեն մեկից մի չգիտեմ ինչ ներկայացնել ձեր հարյուրավոր կայքերով, այդ սուն կայքերով, ֆեյքային ֆաբրիկաներով, հեռուստաալիքներով։ Այդ ձեզ թվում է մենք այդ ամեն ինչին չենք կարող պատասխանել։ Այդ ձեզ թվում է, որ դավաճան ու հողատու գոռացեք, մենք Հայասպան չենք գոռալու։ Ձեզ թվում է, որ եկաք ասեցիք, տղերքի արյունը ձեր ձեռքերին է։ Մենք չենք ասելու, թե իրականում ում այդ ուն ձեռքերին այդ արյունը։ Այստեղ Քրիստինե Վարդանյանը, ձեր պատգամավորը, մի անգամ այսպիսի արտահայտություն արել։ Ինչ արել չեն արել են նախկին ղեկավարները, Արցախը պահպանել են։ Եկեք այդ ինչ արել չեն արելի մեջ ես մի քիչ պարզաբանում մտցնեմ։ Ինչ արել չեն արել, մեկ, համատարած կոռուպցիա են ստեղծել երկրում, ինչ արել չեն արել, երկու, բանակի համար անհրաժեշտ սպառազինություն չեն գնել, ինչ արել չեն արել, երեք, հարյուրավոր միլիոններ են տարել Պանամայի ու այլ օֆշորներ, ինչ արել չեն արել, չորս, այնպես են արել, որ ժամկետային զինծառայողների թիվը անգամներով կրճատվել է, եթե ոչ անգամներով, ապա բազապատիկ։ Այդ ինչ արել չեն արել, բայց Արցախը պահել են, շատ լավ տրամաբանություն է, էլի։ Մի հատ էլ Արցակումից մի վարկյան առաջ հրաժարական տայիք, ասույք ինչ արել չենք արել, մեր ժամանակ Արցախը չենք հանձնել։ Դե տրամաբանություն գոյություն, պարոն Վարդևանյանը ասում է, ժողովուրդը դատարան չի։ Լուրջ, պարոն Վարդևանյան, բա մենք մտածում ենք դատարանը։ Բնականա չէ, որ մենք ինչի մասին ենք խոսում։ Այո, ժողովրդի ընտրությունը, դա քաղաքական դատարանը ինչ-որ իմաստով։ Դա քաղաքական եզրույթ է, իրավական չի։ Ու այո, ժողովուրդը իր դատը արել է, ժողովուրդը իր դատը շատ լավ է արել։ Չնայած վստահ եմ, որ եթե հիմա մի անգամ էլ անի, գուցե այստեղ որոշակի փոփոխություններ լինեն այս հատվածում ազգային ժողովի։ Ամեն դեպքում ես վստահություն ունեմ, որ եթե դուք փորձեք շարունակել այդ վիրավորանքները, ես չեմ ասում մի մեղադրեք, ձեր գործն է մեղադրելն է, մեղադրեք, ամենասուր անհարմար հարցերը տվեք, այնա պատգամավոր կա, Տիգրան Աբրահամյան, ամենասուր հարցը տվեց, ինչ-որ մեկը ինչ-որ մի բառ ասեց, չէ։ Բայց եթե փորձելու եք այդ վիրավորանքներն, ասեք մենք առանց վիրավորանքի շատ ավելի շատ բան կասենք ու շատ ավելի շատ փաստ վեր կանենք։ Ու եթե հանկարծ ձեզ թվում է, թե դուք այստեղ ազգային ժողովում կարող եք մեղադրողի դիրքերից հանդես գալ, դուք չարաչար սխալվում եք, որովհետև Հայաստանի պատմության մեջ ձեր քաղաքական թիմը մնալու է որպես մշտական մեղադրյա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պատգամավորների տեղերով փոխվել են Էդուարդ Աղաջանյան։